զգուշ, ազուջան կխփեսես։ Ես չեմ մտածում, անհանգիստ մի երեք ինձ։ Խոշոր գործարար Արտակ Սարգսյանը, որը 5 տարվա վաղեմության տեսանյութում լրագրողի մասին էր մտահոգվում, այսօր իր մասին անհանգստանալու առիթ ունի։ Հանրապետական կուսակցության ցուցակով խորհրդարանի падգամավոր ընտրված Սարգսյանին հայաստանյան իրավապաները մեղադրում են պաշտոն զբաղեցնելու տարիներին կեղծ հայտարարագիր ներկայացնելու համար։ Ըստ գործի նյութերի ՍԱՍ-ի արտականնով հայտնի գործարարը падգամավորական տարիներին չի հայտարարագրել բրիտանական Վիրջինիա կղզիներում և Միացյալ Նահանգներում ունեցած ընկերություններում իր բաժնի մասը։ Այս մասին տեղեկանում ենք հետքի հետաքննությունից, որի հիման վրա էլ Հակակոռուպցիոն կոմիտեում քրեական գործ է հարուցվել։ Միացրեք Արտակ Սարգսյանի խոսափողը։ Արտակ Սարգսյանի խոսափողը միացրեք։ Խոշոր գործարարից քրեական գործի վերաբերյալ պարզաբանում ստանալ չհաջողվեց։ Նա մեր հեռախոսազանգերն անպատասխան թողեց։ Գլխավոր դատախազությունից մինչդեռ փոխանցում են, որ գործը հարուցվել է քրեական օրենսգրքի 314-րդ կետի 3-րդ հոդվածի 3-րդ մասի հատկանիշներով, որի շրջանակում կեղծ հայտարարագիր ներկայացրած անձին սպառնում է 2-ից 4 տարի ժամկետով ազատազրկում։ Արդյոք Արտակ Սարգսյանին որպես մեղադրյալ ներգրավել են այս քրեական գործը։ Հակակոռուպցիոն կոմիտեից Factor TV-ին փոխանցեցին, որ գործի շրջանակներում որևէ մեկին դեռ մեղադրանք չի առաջադրվել։ Արտակ Սարգսյանը նախկին իշխանության առանցքային ներկայացուցիչներից էր, նախկին ՕԵԿ-ական գործարարի բիզնես հաջողություններն ավելի ակնառու էին դարձել հանրապետական կուսակցություն տեղափոխվելուց հետո։ Հաշվի առնելով, որ 2018-ի իշխանապահությունից հետո հարուցված գրեթե բոլոր աղմկարույց գործերով դեռ վերջնական վճիռներ չկան, հարց է առաջանում. արդյոք Արտակ Սարգսյանին առնչվող այս քրեական գործն էլ անարդյունք կմնա։ Ժուրնալիստների ասպարեզ ակումբի խորհրդի նախագահ Լևոն Բարսեղյանը խոսքով քրեական գործերը հարուցելուց զատ շատ կարևոր է, որ քաղաքական իշխանությունը դատաիրավական համակարգը բարեփոխի ցանկալի արդյունքներ ստանալու համար։ Ոչ թե հատուկ այդ դեպքերում լինի արդարադատություն, մի շարք դեպքերում չլինի արդարադատություն։ Պետական իշխանության պարտականությունն է այդ ամբողջը կարգի բերել, ինչը կարգի չի բերվել։ Համակարգային կերպով փոփոխություններ չեն արվել։ Ինչը քննադատելի է ու քննադատվելու է այնքան, մինչև կարգի կա, այս իշխանությունը կանի կամ հաջորդ իշխանությունը կանի։ Թե չէ ՍԱՍ-ի Արտակի գործը, մյուսի գործը, դրանք հատուկ են բաներ են այս պատմության մեջ։ Նիկոլ Փաշինյանի թիմակից ԿՊԱԿ-ն падգամավոր Արմեն Խաչատրյանը, որը մինչ հեղափոխությունը ոստիկանությունում բարձր պաշտոն է զբաղեցրել, նշում է Արտակ Սարգսյանին չի ճանաչում, բայց վստահ է արդարադատությունը լինելու։ Ես Արտակ Սարգսյանին չեմ էլ ճանաչում, այդ գործընթացին տենց մեծապես ուշադրությունը չեմ դարձել առանձնապես, բայց չեմ էլ ուզում խորանալ ինչ-որ մի դրվագի վրա, որովհետև Արտակ Սարգսյանի գործերը նման գործերը ավելի հնչեղ եւ ավելի մեծ գույքային խնդիր ունեցող գործերը բավականին շատ են, հարյուրավոր են եւ չեմ կարծում ամեն մեկի մասին առանձին պետք է խոսել։ Անկախ նրանից, թե այս գործն ինչ ճակատագրի կարժանանա, Արտակ Սարգսյանը շատերի հիշողության մեջ կմնա ՍԱՍ գրուպի աշխատակիցների սահմանադրական իրավունքների ոտնահարման աղմկահարույց միջադեպով։ Հիշեցնենք, 2017 թվականի ապրիլի խորհրդարանական ընտրություններից առաջ մոտ 40 րոպե տևողությամբ ձայնագրություն հրապարակվեց, որում մի տղամարդ ներկաներին հորդորում էր աշխատել ՍԱՍ-ի սեփականատեր իշխող հանրապետական կուսակցության падգամավորի թեկնածու Արտակ Սարգսյանի համար եւ սպառնում, ով ձայն չբերի, կկորցնի աշխատանքը։ Լրատվամիջոցները տեղեկություն հրապարակեցին, որոնց համաձայն քաղաքացիների ընտրական իրավունքը խախտող է եւ սպառնացողը ՍԱՍ-ի Արտակի եղբայրն է Արամ Սարգսյանը։ Սկանդալային ձայնագրության փաստով հատուկ քնչական ծառայությունը քրեական գործ հարուցեց, սակայն 3 ամիս անց, այսպես ասած, հանցակազմի բացակայության հիմքով կարճվեց։ Ուշագրավ է, որ քրեական գործը չվերաբացվեց նաև արդարադատության վերականգնման պահանջով իրականացված թավշյա հեղափոխությունից հետո։ Ինչու քաղաքացիներին սպառնացողներն առ այսօր պատասխանատվության չեն ենթարկվել։ Չեմ կարողացել այդ գործի հեռանկարը ինչ է եղել, որտեղ է հասել եւ գուցե եւ այս ձեր հարցադրումից հետո ես փորձեմ հետաքրքրվել, բայց այս պահի դրությամբ տեղեկացված չեմ այդ գործի ճակատագրի մասին։ Վատ նախադեպերի ֆոնին Լևոն Բարսեղյանը թերհավատ է, որ Արտակ Սարգսյանը ենթադրյալ հանցանքի համար պատասխանատվության կենթարկվի։
իշխանությունները շատ վատ են կատարում իրենց պարտականությունները նույնիսկ այդ մասով։ Այս մասին ասել է նոր բան, ուղղակի չկա ասելու, էլի։ Քաղաքական քննադատական պետք է տրվեր ռեժիմին, դրանից պետք է փխեին շատ կոնկրետ պատասխանատվություններ, ոչ թե պետք է լիներ ներողամտություն, աչք կապոցի, անհարկի հանդուրժողականություն։ Արտակ Սարգսյանը տարիներ առաջ իրեն քրեական պատասխանատվության ենթարկելու մասին հարցին լայն ժպիտով էր արձագանքել։ Մեծ ընկերության Սարգսյան ճիշտ է, որ ձեր եղբայրն է եղել։ Միրոպե, այո, Ազիզ ջան, այնքան հիմա ի՞նչ է քո արածը։ Բայց իշխանապահությունից հետո Արտակ Սարգսյանն այդպես էլ իրավապաների ուշադրության կենտրոնում չհայտնվեց։ Արդյոք նրան այս անգամ ևս կհաջողվի իր իսկ բառապաշարով ասած՝ պոկվել, թե արդարադատություն տեղի կունենա, ժամանակը ցույց կտա։